Դերասան ամուսիններ Վահագն Խաչատրյանն ու Լուսին Վարդանյանը ամուսնացել են 2013 թվականին և ունեն երկու երեխա։ Ինչպես ցանկացած ընտանիքում նրանց կյանքում էլ եղել են դժվար փուլեր, սակայն եղել է պահ, երբ նրանք այլևս չեն կարողացել ընդհանուր լեզու գտնել։ Տարիներ առաջ զույգը զագսով ամուսնալուծվեց, սակայն ամիսներ հետո զույգը միավորվեց և կրկին ամուսնացավ զագսով։ Իր հարցազրույցներից մեկում Լուսինն անդրադարձել է այս թեմային և պարզաբանել է հետևյալ կերպ. Հիմա մենք չենք ուզում հիշել այդ ամենը, որովհետև տհաճ վատ զգացողություններ ենք ունեցել։ Մեր հարաբերություններում նախկինում շատ էր ռոմանտիկան, ինչի արդյունքում դժվարության բախվելիս թողնում հեռանում ես, որովհետև պատրաստ չես դրան։ Հիմա մենք ավելի հասուն ենք, հիմա շատ դեպքերում իրար հասկանում ենք, իսկ նախկինում կհեռանայինք, մեծ պատերազմ դուրս կգար։ Լինում են խնդիրներ, բայց դա չի բերում բաժանության։ Անհամեմատ ավելի հանգիստ ենք, հարցերին ծայրահեղ չենք արձագանքում, ասել էր Լուսինը։ Դերասանու խոսքով զույգի հարաբերությունների վրա մեծ ազդեցություն կարող է ունենալ կենցաղը, բայց երբ կազգացմունք այդ ամենը հաղթահարելի է։ Միառիթով Վահագն էլ անդրադարձել է այս թեմային և ասել է, որ հենց Լուսինն է փրկել իրենց ընտանիքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։